Երեք խներ, որ դուք ինձ ուրախացրել եք եւ Սքեվտիչի վիդեոյի տակ հավաքել եք 5 լայք, ես հիմա խաղալու եմ Սքեվտիչի երկրորդ մասը, քանի որ ես ո՞ն էի խաղացել։ Հա, առաջին մասը խաղացել էի, բայց ինչե որտեղ էի հասել։ Ոնց որ կատվի փուլն էր, իմ հիշելով, որ կա դու ինձ պետք է ազատեինք Սքեվտիչից, ոնց որ դա էր, եկեք շարունակենք, թե տորտն էր։ Չեմ հիշում եմ, թե Սքեվտիչը ծննդյանովն էր։ Հիմա կմտնենք ստեղ ու կտեսնենք, որն էինք ասել։ Ահա, կատվին ազատեցինք, Սարտին։ Երեխեք, ես Սարտը խաղացել եմ։ Չեմ հիշում։ Լավ, եկեք տորտիկից սկսենք, լավ։ Ո՞տեղ չեմ հիշում։ Ահա, եւ հիմա տորտիկի այդ տորտը, մի խոսքով, լենցենք սկսում։ Ահա, եւ հասկացանք հիմա դնունով։ Միջությամբ մտնում ենք այստեղ։ Ահա, հիմա այստեղ այնպես ենք անում, ես Սքեվտիչին ես հանկարծ չտեսնի։ Երեխան է, ու երբ որ գալիս եք, հանկարծ սա չվեք ալեք, որտեք սա սուտ է կամ էլ, եկի գլիվ նպե, ինձ ասել է, որ ես սուտա, բայց դե լիմ ենք եք փորձենք, մեկ ալեք ու փորձենք։ Կարողա, սկական ես ճիշտ ապրոսը։ Time to party! I get the moon, I step. Talk to me, just my man can't change me. You need a short little stuff, chi? Che, Hanella. Happy birthday to me! La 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 la! Happy birthday to me! La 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 la! Չէ, պատուր այդ բանը, այդ նյուսը սու չեր, երկուս էլ ճիշտ էի, համ մեկը կուխնյայիմ կար, մեկն էլ տեղ էլ իմ։ Լավ, թեջ մի ժանք։ Հա, պետք է էլի Սարդին լինենք գրքի մեջ, ասել եմ ձեզ, ուղղ չեմ հիշում, ես խաղացել եմ, թե չէ, պետք է Սարդին լինենք գրքի մեջ։ Բայց երեխեք, ով նայում է, ով չգիտի կանոնի թեմ ասում, ով չգիտի ես խաղը, կարա իմ խաղերին նայում ինչպես անի, նաև հենց որ օրինակ Սարդի բերեցիք ձեռմասնին հակակ, հանկարծ ես գրքի մեջ դնեք, այ այս գրքի մեջ, այս մյուսի, լավ, նա մեզ պետք է ինքը գնաց խոհանոց, մեզ էլ պետք է գնանք վերև այս մի կողմ, վերցնենք այս ձեռմասները, ահա վերջականք, իսկ հիմա վերցնենք այս Սարդին էլ։ Այս Սարդին եկալեցինք, մենք լավ դուս դրա համար, չէ լավ գրած վերև, մենք հիմա գնանք և Սարդին կդնենք գրքի մեջ, այս գրքի մեջ հենց։ Oh boy, I just can't wait to see how that novel ends. Ահա, չենք ապա հայան մեջ պախտենք, չեմ, այսի գրենի նմանչ։ Ստուտին սիրինչ տունունի չէ,
What on earth is that on my face? Oh, get it off me! Get it off now! I spit. Ma, ce mici motos pule vor ne echt lav. Miste. Ima mina sjes pulna vor kache las nu mek. Lave kik. Este la hesht, ne shes te jvara. Ima dinu mek. Steamy steam, can't wait to be clean. Astăzi parcă nu bine în loc ăla îndepi. Cum sunt bine? Chiar nu vreau că tot. Am îndep cu cavă, nu este sine. Roc, am bătat în loc ăla. Bă, e scol teramică. Camut, camut, scrimec. Nu? Încă e cu atât logară, nu știu, dar mă întâlnia, băi, dar mă uitam. Erechec, ovna, eu mai zic video, încă am cart să... Ai să amești ce dânei, voi te vezi cu inata lui, e grâni, o să mă... O să chiar vede ce e mazere... Vartă cu inata, acum o să chiar vede ce trăne, cu roha mea. Mi-am pe tine, dar ne-am găsit chiar vede ce re... Lații... Opa, ce-a putut să... N-am, te-a plăcut încă. Aha, imagino me gaste. Ai spes. Ere regelte se inch ore costa inch kata, vai. Time for a nice steam. Asa kachala numa. Aha, եւ սայլ հաղթեցի հաջորդը։ Միսը դեռ Իսի ворներ։ Հա, լավ հասկացա ворնը։ Համարյա այս բաները դուսն ենք բանանելու։ Ներս չենք մտնում, մենակ դրսից ենք բան վեկալու։ Սղոց Այստեղ այսպես Այստեղ այս սղոց մեն վերցնում Եվ դրում ենք այտեղ Որտեղ սկեղեցի չոն է կամաց կոչիցի Որտև կողղ եմ ես տեսնել Գնաց, հիմա, երեխաներ, ու եթե ուզում եք ուսը, պետի կտրենք, հանկարծ սա կամ էլ այս երկուսը չկտրենք, սեղանի մոտին է, հենց այս սա կտրենք, վերջեցի ավելի հարակ սարճացինք, հիմա ինքը գալու է, Հուրս, հանը, կեզ պասին են չէ, կան ես դիչ գնայք են կողնեց տեսնում։ Ահա։ Այսպես, հաջորդ պուլը։ Ես ոնց որ վերջին պուլն այմ կարծիքով, հա։ It's so cold today. Nu vei ca lumea aracină benzină. Stau într-o benzină că e.
Գնում ենք դեպի խորանոց եւ վերցնում բայց այստեղ դա դուք դուք Все, внимание, как говори. That's strange. Why did the fire suddenly... I will punish you, you little rascals. Внимание, как говори. Вот так она у... Ай, хэ дэш так дэмни пэзин пэчи вай. Это стык так чак. Fire, fire! Мэнкас ма пайр, мэнкас ма пазар. Пайр. Си хачур тэсин чам. Վերջին է ոնց որ, չէ, ուզում եմ վերջի փուլը, չէ, վայ, էլի ծնց լոգարանի պահված բանկը, ստեղ էլ պիտի ժելեկա կցել չուրջրի մեջ, Steamy, steam, can't wait to be... Հապա, հիպա, Thank you.
te recojo por los pies. Tiene un momento el pez. No, que no me... ¿Usted? Oye, le tengo que tener un hecho. O es, por cuina, chirine mampo. Es pez. Es en que valiza. Urmat ni jur. Jurem. Es lang, es ok de por trece que les ni cam tot se va a libra, dran cu aki moment, vor el electra cam va nere, vor el energia nere ce părțeni. Am văzut. Es ni ce ai mai bine. Șoare dore mă ta. Oh no, what is this green stuff? Jello? I'm stuck, help! În cazul meu jello, în cazul meu jello. Le-am făcut oricum. Es chiar mi artem. Ha, es artem versi pula. Verchopes. Sunt amar, dar mine mi hat bana pe cuvertine. Le mi camili, deci vor puleri ele motena. Ima, mă numim cu patval, ia. Se zidea patvala, tu și-am tăvel, ce mi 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 Եպ ապսյակնացինք, ստեղեց մենք ուղակի պետք ավես վերցնեք, այս. Time for a nice steam. Համենը սա պետք է ներցնեինք, իսկ իման, իսկ իման, պրամիս ինչև հասնեք. Steam, can't wait. Ահա եվ ասել, ուզեք ինձ առոտում ես առոտում ես Նա հետեղ հետ ենց որ գալիս են չեն մորանում այսի պատին, չան պայման այսի պատում են, ու բարձնում են վեր են։ Այս տենում եք, ստեղից կծում։ What is that smell? Is it me? Do I smell? Oh, stink bomb! Let me out! Let me out! Please! Just open the door! Nu vreau ce rea hechis haga părțat. Hima anțan ca jort eclor pulerin. Ez arracin puler. Ez nică arracin baner. Aha, verci. Ez părțat. Mai eu pe este hechis bancar vant vorim pe baner. Ha, Elica, mehun, morațele ei. Ես կա, սրա համար մեզ լիկը բաներա պետ, կեսի մոցեսի վերջում պուլնա, իչն ասար։ Լավ մեզ ես, լավ մեզ խոսքով հարբ մեզ չկախ։ Where is my Halloween dress? What do you mean it'll take 2 days? I need my dress now! Դրա համար մեզ պետք է ձեռնոցներ, քոնի որ ձեռնոցները ստեղ չեմ կարողանում ես գտնել, ես ունեմ 1550 դրամ, ես ձեռնոց կգնեմ, չկարացա գնեմ, կտեղ վերևի հակսա, հիմա, գնում ենք այդ տեղը, թե առաջինը, լավ, առաջին է վերհավը բարձրանք օֆիս սկոչն ու այդ բանը վերցնենք, ինչ ուղով, Ոնց մազով է տեղից, ես ուսեց չտեսա իրան։ Հինց ինքո օվիսում է, լավա չպարձեց օվիս, ես է ինձ պետք, մեկ էլ, այ, ես վերջումա գնացինք սկոչի հետևից։
Ei, pani, asta îmi scoce. Et mereu vă veți neintre, hai de viț. E de hane, hăsang. Păi ce care vreți să-mi de la gândăng. E de hăchit cu hat. Mereu bun, bun că. Cărăți ne gândăng. Այստեղ տեղեր կա հեսա, բայց ինեղ եկիս պատողից, դիտի կորոնան վեկոլ է, զաշվերցրեցինք, կանի որ խոհանոցի դուրով բացա, խոհանոցով էլ կգնանք, սկորում կցնենք ում, եպ էտ կչի, մի թորակ է, Când am sensat divanul greu. Hei, nene. Pastrața vede, v-am luat ești pahma. Să nu cred de... Mam. Esc trumeng. Trumeng se amexa. Եվ կոչը պակում ենք, վերջ, կան բան, այսպես ես վերջին պուլն էր, կերեխաներ, ինչ կասերեք, ես կանով ավարտենք, ավարտենք, թե մի հատ էլ խախաղամ, նոր ավարտենք, եկեք մի հատ էլ պուլ խախաղամ, որ ավարտեք, որով հետև դուք, Իմ հինգ լայքը արել եք, դրա համար խաղամ մի պուլ, ասենք թե ինչ, ասենք թե Halloween dress, ոչ եթե դուք տեսակ, ասմ է Halloween dress, այսինքն Halloween-ի շոր, ու Halloween dress-ի մեջ կա պլասկակուպցի, Վերջ ես կանն էր, հաջոր պուլը կլինի ձմեր, որ ձմերա, ես ախնդրեմ, ես ատեսեք, ես կան սա խաղացել ենք, ես որ մեղում, սաղվանա, այս բաները, սա խաղացել ենք, դրա համար մենք հասան 20, ճիշտ այս էր 2023-ի խաղաղում, մենք արդեն հասել ենք 2024, խնդրեմ, խաղանք առաջինը, Ինչ որ սենց բանա, միրապե հիմա ծույց տամ, խնդրեմ, իպայսի խողում պրծում եմ, սա համար մեզ պետք է նորից երկու բան, համ մեզ պետք է կլե մեկ էլ պարան, մա ծույց կտամ, Վերջ, ահա և պրծավ, այս ես եմ խոսալը, ես որ խոսումած ես անոթա, չէ շորի բան էր, որ շորը կտրեցին, այսին, պարանը վերցեցինք, հիմա բարձանում ենք վերև, որպես են տեղից վերցնենք լեն, այստեղ է կտնվում, Ուստեղ չի, որտեղը ես հալ ավնդեղը կլեն, այ այստեղ, բայ տեսավին, տեսավերջ, հայ ուղ ենք ջերում ենք ես վերևում, ինկե լարում ուշտեղը գում, Հատրեցինք, մեն էլ հարեցինք, վայ, չտեսա, չգիտեի որը տեղա, վայ, լավ, լավ, առակ, առակ գնում ենք, առակ, առակ, առակ այստեղ, ու պարանը իմայլ այստեղ ենք անում, ու մայս պետք է թրնենք ու ստեղեց գնանք,
И знаете, кто летит на гонале, с нас охандали, а мы я пэ? Ай, спасибо. Եվ երեխաներ, այսօր այսքանը շնորհակալություն, որ միջև այստեղ նայեցիք։ Այս վիդեոյի տակ հավաքում ենք 5 լայք, որպեսզի ես ձեզ ցույց տամ երրորդ մասը։ Շնորհակալ եմ, որ միջև այստեղ նայեցիք։ Ստեսություն։